Հասմիկ Սարգսյան Էրգրիցավը սրտումս Անցյալ տարի, երբ գրում էի Արևմտյան Հայաստանում անցկացրած իմ տպավորությունների մասին, մտքովս չէր անցնում, որ կես տարի հետո նույն ցավն ապրելու եմ Արցախի համար, որ ամեն օր հիշողությունս պիտի լարեմ մտաբերելու արցախյան իմ ճանապարհորդության մանրամասները։ Չէի պատկերացնում, որ յուրաքանչյուր նկար այդքան կարևոր է դառնալու ինձ համար, որ հեռախոսից ջնջված յուրաքանչյուր իբր ավելորդ նկար այդքան արժեք է ունենալու։ Մի օր, երբ խաղաղվեն մտքերս ու երբ խաղաղվի հոգիս, երբ անցնից հասումս ու երբ խոսքերս որևէ մեկին չեն վիրավորի, կգրեմ իմ զգացողությունները Արցախ կատարած ճանապարհորդությանս մասին։ Ամենօրյա մտքերս հանգիստ չեն տալիս, առավոտներս բացվում են կորսված տարածքներից ցավով, գիշերներս մտնում դրանք ետ բերելու երազանքով։ Շուշին թուրքերինն է։ Ոչ, թուրքերն են Շուշիում։ Արևմտյան Հայաստանը թուրքերինն է։ Ոչ, թուրքերն են Արևմտյան Հայաստանում։ 2019 թվականի ամռաններ։ Պատրաստվում էինք գնալ Արևմտյան Հայաստան։ Սպասումը շնչահեղձ էր անում ինձ, սրտիս աշխատանքն արագացել էր, ինքնազգացողությունս վատացել։ Անընդհատ այն միտքը, որ ինչ-որ բան կարող է խանգարել այս ճանապարհորդությանը, հանգիստ չէր տալիս։ Էրգրի օդը շնչելն ու հողը տեսնելը միակ լուծումը կլիներ այս լարվածության թուլացման համար։ Եկավ սպասված գիշերը, որի լուսաբացին պիտի շարժվեինք, քունս չէր տանում, մտքերը հանգիստ չէին տալիս, հանկարծ մեքենան չփչանա, հանկարծ ինչ-որ բան չխանգարի, անհանգիստ մտքերով մի կերպ լուսացրի։ Շարժվեցինք, հասանք Ջավախք, հայատար ցուցանակներին նայելով սիրտս լցվում էր, հաց, խանութ, փաստաթղթով օտար հողում էինք։ Չէ, զգացողությունս չէր փոխվել, մերն է, անցնում ենք հաջորդ սահմանը, էլի Հայաստան, էլի փաստաթղթերով օտար հող։ Սիրտս էլի հանգիստ է, մերն է, այն զգացողությունը, որ հիմա պիտի մտնենք Էրգիր, սիրտս պիտի պայթի ուրախությունից, չկար։ Ինչի՞, որովհետև սիրտը քարտեզ չի ճանաչում, սիրտը գիտի, որ օտար հողում չենք, որպեսի անհանգստությունից արագ աշխատի։ Նույն հողերն էին, նույն ծառերը, նույն բնությունը։ Հայացքս միշտ պատուհանից դուրս էր, սկզբից ինձ թված, թե վայք գնացող ճանապարհն է, հետո դարձավ Սիսիանի չորային բնությունը, հետո կապանի ծառերը հայտնվեցին։ Սիրտս քարտեզ չգիտեր, բայց հոգիտակցությունս գիտեր։ Դրա համար միայն աչքերից էին լուր արցունքներ հոսում։ Դեռ չէի հասցրել մարսել 3 ժամում 3 երկրի սահմանների անցումը, պարզվեց, որ հասնում ենք Կարս։ Ժամը 12-ը դեռ չկար։ Այսքան մոտ ու այսքան հեռու։ Մի պահինց թված, թե Երևանում եմ, Արամի փողոցում կամ Աբովյան փողոցի դեռ չքանդված շենքերի մոտ։ Նույն սև շենքերն են, նույն ճարտարապետությունը, միայն ամենուրեք ծածանվող կարմիր դրոշներն են մատնում Թուրքիայի գործոնը։ Նախաճաշի ժամն էր, պիտի սնվեինք, որ ուժ ունենայինք դիմակայելու աչքի տեսած ու հոգով զգացած ապրումները։ Ամենուրեք արևելյան ուտելիքների բույրերը, հատկապես ոչխարի դմակի հոտը զզվանք էին առաջացնում և հուշում մեր գտնվելու վայրը։ Բարձունքի վրա երևում է Կարսի բերդը։ Այն կարծես պարտված անպարտելիության խորհրդանիշ ի ցույց է կանգնած մեզ։ Բերդի ճանապարհին ինձ թված, թե խոր վիրապի ճանապարհն է։ Մտածկոտ հայացքով սկսեցի քայլել դեպի բարձունք։ Հանկարծ օդը լցվեց մեզ համար ահաբեկիչ նամազի ծակող ձայնով։ Աջ կողմում էր հայկական եկեղեցին, առաջին հարվածը։
Նամազի ձայնը եկեղեցուց էր։ Եկեղեցի մտնելու համար պիտի ենթարկվեինք իրենց կանոններին։ Առաջին ըմբոստությունս չմտա։ Ամբողջ ընթացքում արցունքներս խեղտում էին կոկորդումս, սևազգեստ ու ոտքից գլուխ փակված կանայք անընդհատ ինձ մոտ չարության պորտկումներ էին բերում։ Մենք կարսի ամպարտ բերդի պարտված պատերի ներքո էինք։ Վերևից ուսումնասիրում էի քաղաքը։ Ինչքան նման է Երևանին։ Կարծես Կասկադի բարձունքից նայելիս լինեի, կենտրոնում եկեղեցին է, աջ կողմում Վարդանի կամուրջը, կամրջի դիմաց արդեն իսկ քանդված Չարենցի տունը, հարվածը հարվածի հետևից։ Գիշեր, կակաչներ, մուշ, պարզվում է, կակաչները մուշի խորհրդանիշն են, ինչի, չգիտեմ։ Գիշերեցինք մուշում, օր երկրորդ։ Պետք է ուշ հավաքեինք, որ դիմակայեինք մեզ սպասվող հարվածին։ Իսկ հարվածը շատ ուժգին պիտի լիներ։ Նախ շարժվեցինք Մարինե եկեղեցի։ Շատ անհամբեր էի։ Այս եկեղեցու մասին երգն էր եղել իմ երեխաների օրորոցայինը, ու ամեն անգամ երգելիս արցունքներս կաթում էին գրկիս կիսաքուն երեխաներիս այտին։ Այս գիշեր մենակ նստել եմ անքուն, ու այնտեղ եմ ես Մարինե վանքում։ Մարինե վանքը ձայնի է կարոտ, խորանն անձուխ է, պատը արնոտ։ Մոմեր էի տարել, որ խոնարված եկեղեցիներում լույս վառեի, վառեցի, մտքում նորից երգեցի Մարինե վանքումը, այս անգամ ոչ թե երեխաներիս, այլ խոնարված պատերի համար։ Առջևում մեզ սպասվում էր Մշո Սուլթան Սուրբ Կարապետ վանքը։ Վանքը? Ինչ վանք? Պատը։ Ճանապարհն անցնում էր քրդական գյուղի միջով, տների պատերը խաչքարեր էին, խաչքարեր, սարդանախշ, հայատար։ Գոմերի պատերը ասեղնագործ զարդանախշավոր քարեր, ցավն ու արցունքները սպանում էին մեզ։ Գիտն ասաց, որ հասել ենք, նայեցի շուրջս, ցածրահարկ տներ էին ու մի պատ, վրան լվացքի պարան կապած, քրդական գույնզգույն շորերը զզվանք էին առաջացնում։ Զզվանք? Եթե հասկանայիք, թե այդ ինչ պատ էր, կխելագարվեիք։ Երբեմնի հզոր վանքի վերջին պատն էր, այն էլ պահել էին լվացք փռելու համար։ Մոմերը, մոմերը պիտի վառենք։ Վառեցինք, բայց որտեղ դնենք, երբեմնի հզոր վանքից մի մում դնելու տեղ թողնեիք, այան աստվածներ։ Դրեցինք գետնին։ Հանկարծ լսվեց քրդի լակոտի հայհոյանքներն ու սկսեց քարեր նետել մեր ուղությամբ։ Որոշեցինք լքել տարածքը, ու մեր խոնարված եկեղեցու հողը մենակ մնաց հայաստանյան վառվող մոմերի հետ։ Մի քանի մետր այն կողմ քրդիկինը մի մեծ քար ձեռքը սպասում էր մեզ։ Սկզբից մեզ թվաց, թե ինքն էլ պիտի նետի մեր վրա։ Հետո հասկացանք, որ վանքի քարերից է ուզում էր վաճառել մեզ վրա։ Վանքի քարերն ամենուր էին, մարդիկ քայլում էին այդ քարերի վրայով։ Հասանք մեքենային ու լսեցինք հայհոյող տղայի ձայնը, շրջվեցինք։ Կոտրված մոմերը թափվեցին մեր ոտքերի տակ։ Անաստված, հողը թողեցիր առանց հայի մոմի, որը պիտի հալվելով պատեր ցավով տրորված քարերի վերքերը։ Էլ ոչ մի տեղ չգնացինք, չէինք կարող ընկալել։ Օր երրորդ։ Դիարբեքիր կամ Տիգրանակերտ։ Հայոց թագավորի հերթական Տիգրանակերտը։ Քաղաքում ենք, մի պահ ինձ թված, թե միջնադարում եմ։ Արևելք, միջնադար, բազար, էստի համեցեք կանչող բազարչիներ, գույնզգույն շալեր, համեմունքի կողովներ, չրեր, մրգեր,
Ես այդ ամենը կինոներում էի տեսել եւ ինձ թվում էր թե բեմադրված է։ Ժամանակակից արևելքն այլ է։ Հասանք քարավանատուն։ Շատրվան բալկոններով երկարք կլոր կառույցի կենտրոնում շքեղ տեսարան էր։ Անմիջապես աչքիս առաջ հայտնվեց Չինաստանից մետաք սպերած ուղտերի քարավանը։ Նստած կառույցի դիմաց չալմայով քարվանատերն էլ ծալապատիկ թեյ խմելիս։ Շոք էր, 50 աստիճան։ Որպեսի դիմանայի, սկսեցի մտածել անապատով անցնող եղեռնից փախնող հայերի տառապանքների մասին։ Իսկ մենք քայլում էինք դեպի հայկական եկեղեցի։ Ճանապարհը հարթ էր, մտքերս փշոտ, արցունքներս գոլորշիանում էին այտերիս վրա։ Բազարից շատ հեռու չէր եկեղեցին, բայց անտանելի շոգն ու եղեռնի ճանապարհով անցնող հայերի մասին մտքերը կանգնեցրել էին ժամանակը։ Մեզ ուղեկցող տեղացի հայ տղան միակ քրիստոնյան էր։ Անունն էլ պատկերացնում եք։ Կարոտ։ Կարոտը մեզ հասցրեց տեղ։ Քարքարոտ մուտքով կռացանք, որ ներս մտնենք։ Սյունազարդ նախամուտքը ինձ թվաց եկեղեցի։ Դեռ չէի տեսել, որ պատերի այն կողմում եռանավ բազիլիկ հոյակերտ եկեղեցի է հզոր սյուներով ու պատերով։ Բայց էլի հաշմված, առանց ծածկի։ Վառեցինք մոմերը, այստեղ մենակ էինք, աղոթք մրմնջացինք։ Հետո հասկացանք, որ պիտի բարձրաձայն աղոթենք։ Աղոթեցինք բարձրաձայն, լացախառն ու հեկեկալով։ Հաջորդ եկեղեցին, որ պիտի գնայինք, միակ գործող եկեղեցին էր։ Գտնվում է Դիարբեքիրում։ Սկսեցինք փնտրել եկեղեցին, ամենուրեք նեղլիկ փողոցներով անցելիս հանդիպում էինք փակ հատվածի, մուտքը չէինք գտնում։ Պարզվեց, որ վերանորոգման մեջ է։ Որոշեցինք բարձրանալ դեպի արևմտյան ոճով սրճարանի տանիք, որպեսի տեսնեինք գոնե մեր եկեղեցու գմբեթը։ Ինչ եք կարծում, տեսանք։ Իհարկե ոչ, որովհետև մեր եկեղեցու գմբեթն իրավունք չուներ ավելի բարձր լինել, քան մոտակայքի մզկիթն էր։ Տանից գիդը մեզ ցույց տվեց հեռվում երևացող մինարեթատիպ կառույցը, հավանաբար որի մոտ էր գտնվում մեր իբր գործող թաքնված եկեղեցին։ Օր 5-րդ։ Ճանապարհ դեպի աստվածների լեռ, Նեմրութ։ Ճանապարհը հետաքրքիր էր։ Անցնում էինք Տիգրիս, Եփրատ գետերի մոտով։ Հետո սկսեցինք բարձրանալ, բարձրանալ, բարձրանում էինք դեպի երկինք։ Պիտի հասցնեինք մինչև մայրամուտը լինել աստվածների մոտ։ Շտապում էինք, պիտի տեսնեինք արևի գունդը կագնած բագինի վրա։ Մեքենայի միջից աչքերով հետևում էինք արևին, խնդրում, որ ուշանա մայրամուտը, որ հասցնենք բարձրանալ։ Ճանապարհը բարեկարգ էր, նախանձով էի համեմատում մեր ճանապարհների հետ։ Հեռվում տեսնում էինք վերջնակետը, ամպերի մեջ անհասանելի։ Չէինք պատկերացնում, թե ոնց ենք հասնելու այնտեղ։ Հասանք։ Պարզվեց, որ պիտի փոխենք մեքենաները, նստեցինք Նեմրութի թանգարանի տուրիստական մեքենան, էլի բարձրացանք մի քանի սար։ Ամբողջ ճանապարհին մտածում էի, թե ոնց են կառուցել այս բարձրության վրա, ոնց են այդ հսկա քարերը տարել երկինք, աշխարհը զարմանում է ավազի վրա կառուցված բուրգերի վրա, որ դժվար չէր սահեցնելով քարերը տեղաշարժել, իսկ չեն զարմանում երկինք հանած քարերի վրա, հեյ աշխարհ, աշխարհ։ Հասանք, իջանք ավտոբուսից, դեռ աստվածները չէին երևում։ Պարզվեց, որ մի կես ժամ էլ պիտի ոտքով բարձրանայինք։ Ես սկսեցի վազել, քանի որ արևը չկատարեց իմ կանգ առ խնդրանքը։ Մթնում էր, վերելքս դժվար էր, վիրահատված ոտքս տնքում էր ցավից։ Պիտի մինչև մտնելը տեսնեի Վահագնին, Տիրին, Անահիտին։ Հասնում էի, ներքևից երևում էին աստվածների սրածայր գլխարկները,
Ամեն քայլից հետո կերպարներն ավելի հստակ էին երևում։ Հասա։ Սրտիս աշխատանքը կանգ էր առել, արևը Նեմրութի վրա էր։ Աստվածներիդ տանում էիր արևի մոտ, որ պաշտպանեիր։ Պաշտպանեիր ումից։ Թուրքից։ Չէ, այդ ժամանակ թուրքեր չկային, այդ թուրքերն էին հիմա պաշտպանում մեզանից։ Երբ ուզեցի մոտ կանգնել նկարվելու համար, շունչս պահած ուսումնասիրում էի արձանախումբը, աստվածների ընկած գլուխները, սիրտս կախ էր, նկարներով իմ տեսած արձաններն այլ էին, իմ տեսած աստվածները գահի վրա բազմած էին։ Արևը հասել էր իր գագաթնակետին, արդեն մայր էր մտնում։ Ամեն մի ռոպեն թանկ էր, ամեն ռոպեից հետո ավելի էր վատանում արձանների մանրամասնությունները տեսնելը։ Չդիմացա, հարցրեցի գետին, թե ինչի են նկարների մեջ գահին բազմած։ Պարզվեց, որ սարի հակառակ կողմում է իմ փնտրածը, արևածագի աստվածները հակառակ կողմում էին։ Շնորհակալ եմ իմ համառ տեսակին ու հետաքրքրասիրությանը, որ չլսելով գիդին, ով շտապեցնում էր արդեն իջնել, ես քայլերս ուղեցի դեպի սարի հակառակ կողմը, մտնում էր։ Հանկարծ բացվեց ցանկալի ու սպասված տեսարանը, գահին էին բազմել հին աստվածները, դիմացը բագինն էր, զոհասեղանը։ Արևն այստեղից էր դուրս գալիս, այստեղ էին շողում առաջին ճառագայթները, հին աստվածների վրա էր կպնում արևի առաջին համբույրը։ Հասկացա, թե ինչի էին աստվածներին տարել երկինք։ Պետք էր շտապել, մտնել էր, ճանապարհը սարնի վար, վերելքից դժվար էր, բայց հանգիստ էի իջնում։ Հասա ներքև, տարբեր երկրներից տուրիստներով ավտոբուսը ու մեր բարկացած գիդն ինձ էին սպասում։ Առաջին անգամ ինձ համար միևնույն էր, թե ով և ինչքան են ինձ սպասել։ Բավարարված էի, գոհ։ Ես ինձ չէի ների իսկական արձանախումբը չտեսնելու համար, ինչպես չներեցին իրենք իրենց խմբի այն անդամները, ովքեր լսեցին գիդին ու մթից վախենալով իջան։ Ճանապարհին լուռ էի, մտածում էի հզոր մշակույթ ունեցող ազգիս մասին, որը հարյուրավոր կիլոմետրեր է կտրում, անցնում, որ տեսնի իր մշակույթը, այ քեզ զարմանք։ Հասանք Նեմրութի թանգարան, ուր հուշանվերներ էր վաճառվում, հանկարծ մեզ մոտեցավ մի համազգեստով մարդ աշխատողներից, ով սկսեց թուրքերենով ասել, որ ինքը հայ է։ Աչքերում արցունքն ու կարոտը, ուրախությունն ու դառնությունը խառնվել էին իրար։ Անունը հայի էր, ազգանունը չէ։ Ոչ մի բառ չգիտեր հայերեն, ամաչում էր։ Մոտեցել էր մեզ արյան կանչով, հայերեն հնչող խոսքերի գենետիկ հիշողությամբ։ Արցունքները սկսեցին խեղդել կոկորդս, ծանր էր տեսնել հայի, ով միայն հիշողությամբ էր հայ։ Օր 6-րդ, Կիլիկիա, աշխարի ամենասիրուն վայրերից մեկը, մեր հյուրանոցի դիմացներ գտնվում ծովային բերդը հայկական արձանագրություններով, թե ճար ունենային, մաքրել կտային այդ Մեսրոպյան տառերը, ճարը գտել էին, ցանկապատն ենքան հեռու էին տեղադրել, որ ոչ մեկի մտքով չէր անցնի ուսումնասիրեր հեռվում երևացող օտարի համար ուղակի նախշերը։ Բերդի ներսում զեյթունի ցածրիկ ծառեր էին, 3-4 հատ, հատակը կարծես գառնու տաճարի բախնիկի խճանը կարելիներ։ Շրջեցինք, Կիլիկյան երգեցինք, հիացանք մի չերկրական ծովով։ Երևի միակ վայրն էր, ուր արցունք չթափեցինք։ Ամեն լուսաբացը սկսվում էր նամազի ծակող ու սահմռկեցուցիչ ձայնով։ Ամեն կանչից ինձ թվում էր, որ իրար ձայն են տալիս, թե եկեք, էստեղ հայեր կան, յաթաղաններով եկեք։ Վախով անցնում էի հյուրանոցի տիրոջ մոտով, ով չգիտեմ կեղծ, թե իրական ամեն անգամ ժպտում էր ինձ։
Վերջին օրը խոստովանեց, որ հիանում էր իմ ու ամուսնուս փոխհարաբերությունը տեսնելով, այ տնաշեն, գոնե սկզբում ասեի իր այդքան չվախենայի, Կարենի ականջից հեռու։ Հյուրանոցի տերը ամեն օր գալիս էր մեր հետ սրճելու։ Հյուրերը շատ-շատ էին, տարբեր երկրներից, բայց չգիտեմ ինչի հենց մեր հետ էր գալիս սրճելու։ Կիսատ պրած ձեռքերով ու չգիտեմ ոնց, բայց իրար հասկանում էինք, վիճում։ Ասում էր, տեսնում եք էս ամենը, ձերն է եղել, հիմա մերն է ու վերջ, դե արի ու մի խելագարվի։ Օր 7-րդ եղանք Կարինի կամ Էրզրումի Սանասարյան վարժարանում, տեսանք երզնկայի բազմահարկ ջրվեժը, տայքի բանակի զվարտնոցատիպ տաճարը, ու էլի շատ անարիկ բերդեր, անարիկ, բայց մեր ձեռքով տրված բերդեր ու տարածքներ, ինչպես Կարսն ու Շուշին։ Հայր մեր, մի տանիր զմեզի փորձություն, այլ փրկյա զմեզ իչարեն։